Քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Նարեկ Գրիգորյանը, ով մեղմասած աչքի չի ընկնում իր գրագիտությամբ, հերթական անգամ կոպիտ ուղագրական սխալ է արել։ Այս մասին գրում է armlezi.am կայքը։ Պատգամավորն այս անգամ Facebook սոցիալական ցանցում է գրառում արել, որը հետո 3 անգամ խմբագրել է. Շնորհավոր ծնունդդ կյանքս։ Նախ գրել է պատգամավորը։ Հետո ամենայն հավանականությամբ նրան հուշել են, որ ծնունդդ բառին սխալ հոդ է ավելացրել։ Ու քանի որ Նարեկ Գրիգորյանը չի իմացել, թե որն է ճիշտ հոդը, շնորհավորանքում ծնունդդ բառը ուղակի հանել է։ Եվ երրորդ անգամ արդեն, երբ իմացել է, դարձյալ կարճ շնորհավորանքը խմբագրել է, ու այս անգամ արդեն ճիշտ տարբերակով գրել։ Ներկայացնում ենք նաև վերջին շրջանում պատգամավորի հրապարակած լուսանկարները։